Ես վարչապետի օգնականն եմ, սիրով պատրաստ եմ հանդիպել, խոսալ, քննարկել, լսել ցանկացած առաջարկ, ցանկացած խնդիր, որ կա։ Նաև հանդիպումը կարելի լինի այլ տարբերակով։ Եթե կուզեք, կարող ենք հանդիպումը կազմակերպել պետեկամուտների կոմիտեում լիազոր իրենց ներկայացուցիչների հետ մեկտեղ։ Որոշումը ձերն է, այսինքն, հա։ Ինչ վերաբերում է, որ բարձրանանք, վերևում քննարկում ունենանք, լրագրողներ լինեն ու նկարահանումով լինի, ոչ թե դրան ինչ որ գաղտնիք ունենք կամ փակ ինչ որ ինֆորմացիա ունենք, որ պետք է խոսենք, այլ ընդամենը կամերայի առաջ հանգիստ չենք խոսելու, հա, սենց ասած կաշկանդված։ Ինչ ա եղել, ընկեր, ասենք մենք խնդիր ունենք, կայնենք սենց մինչև իրիկուն մնանք կայնած։ Ես ասացի մինչև իրիկուն կարող եք Դե, կանգնած։ Դուք խոսացիք նա, լսի։ Ինչի սպասենք, ընկեր, ասենք բան մարդ չենք որդել, իրոք եղբայր, մենք դեռ ինչ ենք ասում։ Պարոն Զոհրաբյան, պատասխանեցին իրենք ձեզ։ Ճիշտ ասած, չէ, ինչ որ քննարկումներ են անում իրար հետ, ինչ կորոշեն։ Ես առաջարկեցի, եթե ինձ թվում է կողմ լինեն հանդիպան, կհանդիպենք։ Ես բարձրանամ վերև, եթե մարդիկ կորոշեն, պարոն Ղազարյան, խնդրեմ տեղեկացնել։ Շնորհակալություն ձեզ։ Կներեք, ում հետ եք մեզ հանդիպելու։ Ասացին, որ վարչապետի օգնականի Վարչապետի օգնականի հարկային գծով։ կոմիտեի աշխատակիցների։ Այո։ Մեզ ուզում են հանդիպացնել վարչապետի օգնականի և հարկային գծով պատասխանատուի հետ։ Ժողովուրդ ջան, էսի վերջնական ձեր պատասխանն ա։ Այո։ Բա մենք հիմա ինչ ենք ուզում։ Ուրեմն արեք մեր պահանջը, նորից տանենք առաջ։ Վարչապետ! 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 Նորից ասում են, որ գնանք, հանդիպենք վարչապետի օգնականին և հարկային մարմնին։ Ինչ է տալու մեզ, ինչ է տալու մեզ հարկային մարմինը, եթե մի քիչ առաջ հեռուստաընկերությունով հայտնում էր, որ մեկը ինչ ուզում եք արեք, մեկը մենք մեր խոսքի տերն ենք։ Էդ ամիջ խոսամ, էդ ամիջ ասեմ։ Գոնե վարչապետին մենք մեր խոսքը կասենք, վարչապետը բարեհամբույր մարդ է, մեր խոսքը կլսի, կհասկանա մեզ։ Մենք այնքան ժամանակ չունենք, որ կարողանանք նորից հաշվապաններ վարձենք, որ ամբողջ օրը մեր հետ գտնվեն, որ կարողանան ով ինչ մեզանից գնում է, այդ մարդկանց համար փաստաթղթեր կազմակերպեն, ձևակերպեն, որ տան այդ հաճախորդին, որ մեր հաճախորդը շուկայից դուրս է գալի, արդեն ինքը որ հարցնեն բա ուր ա քո փաստաթուղթը, համ ՀԴՄ-ն ցույց տա, համ փաստաթուղթը։ Այսինքն, երբ ձեզ ձեր մոտից առևտուր են անում, պետք է նաև նրան թուղթ տրամադրեք, հա։ Այո։ Եվ բացի դրանից մեզանից պահանջում են մեր ձեռք բերման փաստաթղթերը։ Եվ ես ուզում եմ մի բան իմ կողմից, իմ անունից հայտարարեմ։ Ինչ եք կարծում, հարգելիներս, Հայաստանի Հանրապետությունում ինչ որ մի հատ բեռ, եթե մտնում է Հայաստանի Հանրապետություն, այդ բեռը հենց էս թևերը առնում թռնում է, այդ բեռը մաքսազերծվում է, այդ բեռը ինչ որ բան անում։ Մեր միջոցով ուզում են խոշորի հարցերը լուծել։